Բարի լույս տիկնայք եւ պարոնայք, հուսով եմ, որ դուք լավ եք, մենք լավ ենք, պատրաստվում ենք, գնանք նախաճաշելու, ժամ 12-ն է, ինչ նախաճաշ, բայց դե համ հեռուստացույցի ձայնն է բարձր, համ այս դուռը դղպում շղպում է, ինչ որ չինական տեղ կա, ստեղ գնում ենք իսպանական նախաճաշ անելու թեթև ու մեկ էլ սուրճ խմենք, որոշեցինք, որ քանի որ ուշ ենք արթնացել, տենց այսօր առաջի օրն է, ոնց որ տանը ոչ մի բան չենք անում, գնում ենք այդ չինական տեղը։ Ասես ծանոթանում ես, հարևաններն են, բելգիացիներ են, իրենք, ընկերներ։ Այս տարածքը ամբողջությամբ անգլիացիներ են, հիմնականում Լիվերփուլից են այստեղ հարևանները։ Տարբեր եվրոպական երկրներից հիմնականում սենց տուրիստական հատված է իրանց համար գալիս են տարվա կեսը ստեղ են ապրում, կեսը Beyond that playground is a doggy play. Էս իմ ընկերն է, այնքան լավ մարդ է, չեք After he պատկերացնում։ threw a chair through the bar last night here and said, "Remember Bunker Hill?" Երեկ երկուսը վաղվազակցություն էին արել, գնացել են բար խմելու։ No, I can't actually. May and Juan. Was it? He's Juan and she's May. May. Yeah, I remember. Եկեք, էս ինչ որ շատ համով սուրճ է այստեղ, տարածքում բոլորը գալիս են ստեղ առավոտ սուրճ խմելու, ընկերներ։ Let's introduce you to my very good friends, Mr. and Mrs. Devon. Բնականաբար կարտոֆիլ ֆրի, չգիտեմ ինչի շատ-շատ ա սիրում, որտեղ լինի։ Ես իմ համար համոնով սենդվիչ եմ պատվիրել, ընկերներ, To what Pedro կարոտել էի համոնին։ Ալեքս, բայց փորձի էլի համոնը, ստեղի համոնը շատ-շատ համով է։ Ես եթե մեքենայով եկած լինեինք, մի հատ մեծ կտոր համոն կառնեի, հետս կտանեի, որ տանը ուտեինք առավոտները։ Բանը, խոզի միսն է, բուդիկը սարքում են։ We have children the same age and dogs the same age. And the dogs did the same thing. Nothing. Հարցնում ա խմելու բան ուզում ես։ You familiar with branch also? Sure, yeah. Մի խոսքով, ես պամիդորն էլ էի ուզում, իրանք հացի վրա բան So, este is jamón, este is bacon. Bacon, անգլիական bacon-ը, անգլիացիների HP համար։ sauce. HP sauce, brown sauce. Okay. You had branch? Ah, so you eating We it had it. I like bought it that? for the house Yeah, once. we have. Yeah, we had it. The only sauce you should have on bacon. Okay, so you eat it like that. Sí. This is Irish way or and how you are going to eat? Yeah, sure. It's the only thing to do. So to know to make it at home, հացի վրա ձիթայուղ են անում։ Թարմ քամած, տաքացնում Good են, to the last drop. բեկոնը սարքել են, I mean the ես last այս drop, ձևով right? չէի բան անում։ There she goes. Այս անգլիական ձևով է սենդվիչը։ That's done with Belgian panache. He's learned that in Belgique. Can I taste The technique, technique. Of course. You want a bit of Been bacon? training, you see, he's been training Okay, try with brown some sauce. Ինձ համոզում են, որ For two, señora? Try that. Ինձ համոզում են, որ ես իսպանական սուրճ խմեմ։ Bum bum. Say, este es bum bum. Este es bum bum. A cafe espresso. Yeah, it's very hard on the teeth. Nice. Yeah? Yeah. Well, now when you go in Spanish now, you're In here, in No. it or not? No? You can get it with alcohol in it, and it's called then. Yeah, it's like espresso. Oh, it's interesting, yeah. It has a rumish taste, no? Or maybe I mixed with my coffee. No. Over the jumps and all. Ինչքան սիրուն շունիկ ա։ Hello, Pedro. Hello, Pedro. Hello, Pedro. You good boy, good boy, Well, then you get Pedro. him to do that. Right? Tonight, Pedro's going to do his tricks in the park. Daddy is going to go with you. It's have to be when the sun goes. The sun goes cooler, down. You know. Yeah. And then you can put James through a few of the jumps. I don't know how good he is. Don't you pass? In you go, Pedro. You ready? So did you celebrate last night? Pedro, Don't be afraid of him, Alex. He's playing with you like a little. He's a little bit bouncy. There you go. You see, he's not going to do anything. Right. In the bed. Come on, Pedro. You're going to go walk today. He just gets excited. I when told him what Alex had asked to do. Show me where you're letting. Let's see if you can figure it out. I think that boy doesn't know. Pedro knows where he lives, and that boy knows where he lives. Push hard. Yeah. Do you just want to go up to the thing now, or do you want to go to the pool? What do you prefer? Քիչ մը անգանք տարածքը նայենք եղեք այս տները, սենց բաներ են, ափարթմենտներ են, էլի, երկու հարկանի տներ են ամբողջությամբ, երևի թե ամբողջ քաղաքը այսպես է։ Ասեցի, չէ, դիմացի հարևանն էլ էր բելգիացի, հիմնականում անգլիացիներ են ու բելգիացիներ, բոլորը մեկը մյուսին ճանաչում է, միշտ այստեղ մարդ կա, ու ոնց որ բոլորը հետևում են, բոլորը բոլորին, այսպես ասած, ամեն մեկը գիտի, ճանաչում են իրար, գողությունների համար կամ տունը մտնելու համար կամ եւ այլն եւ այլն, անհնար տարբերակ է մեղմ ասած, որովհետեւ եթե մի հատ օտար մարդ տեսնում են, միանգամից բան են անում, ուշադիր են մի խոսքով, ընկերներ, շատ լավ, լավ է այդ առումով։ Նո Իսպանիայում գիտեք, պետքա որ տենց լինեն, որ համոզված լինեն, որ իրանց տունը ապահով է։ Seagull, you know the one goes, ah, ah, ah. Մեկ էլ շենքի մեքենաների համար պարկինգներ են, որ այս ավտոները կան կանգնեն, իրենց ավտոները կանգնեցնեն։ Շատ-շատ լավ տեղ է։ Աղջիկներից ինձ հարցնում են, Լյանա ջան, տուն գնելու համար, օրինակ, որ մի քիչ այտենց խաղաղ տեղ լինի, օրինակ, այստեղ հաստատ արժե տուն առնել Իսպանիայի այս հատվածում, իհարկե, եթե Ամերիկայի քաղաքացի եք, իրանք այստեղ, եթե չեմ սխալվում, 90 օր կարաս մտնես, մնաս, հետո պետքա գնաս հետ, հետո այսինքն 3 ամիս մեկ այդպես գնաս գաս։ Բայց տները այստեղ շատ թանկ չեն։ Երկու ծով է այստեղ, ծովափը, մեկը միջերկրական ծովն է, մի քիչ ալիքոտ, մյուս կողմը մի քիչ խաղաղ, Մարե ոնց որ թե Մարե ծովն է, չեմ հիշում հիմա անունը, բայց ինչևէ, այս ոնց որ ու այդ երկու ծովերի խաչմերուկում աղն է նստած, այսպես ասած, որտեղ որ աղի մշակությամբ են զբաղվում, օդը շատ մաքուր է, շատ, մի խոսքով, իսկական իդեալական է այստեղ սենց դաչայի պես տուն ունենալու համար։ Տները, օրինակ, հենց կողքի տունը վաճառվում է, արժի 140,000 եվրո, տենց են վաճառում, բայց ես կհարցնեմ։ Ջեսի ընկերն է, մենք հանդիպել ենք իրար Աբու Դաբիում, միասին ենք դասավանդել, դոկտորը այդպես իրար ճանաչում ենք։ Հիանալի ընտանիք ունի, ընտանիքի հետ ծանոթ եմ, հիմա ուղղակի կինը այստեղ չի։ Ինքը տեսնում եք, տենց շատ բան չի էլի, հանգիստ տներ են, ընկերներ։ Տան գների համար ես կհարցնեմ մի հատ, որովհետև այստեղ ոնց որ իրանք բոլորը իրար ճանաչում են, այնտեղ ասեցի, չէ, մի ամերիկացի ընտանիք կա, որ ապրում է, էլի այտենց գնալ գալով միշտ չէ, այն մյուս երկու տները բելգիացիներ էին, հիմնականում մեծ մասը անգլիացիներ են, ռեստորանում էլ որ լինում ես, հենց անգլիացիներ են, ովքեր որ, գիտեք, որ անգլիացիներն են, ովքեր որ միլիթարիում են եղել, ոստիկանությունում են եղել ու հիմա թոշակառու են ու այդպես իրանց երկրորդ տունը ոնց որ հաճախակի գնում գալիս են, այսինքն այն խավն է, որ զարգացած կիրթ հարևաններ կունենաք նաև, այդպես, ընկերներ ջան, սա այսպես։ Հյուրանոց կա, այս հյուրանոցում ասեց շատ լավ մասաժներ ունեն, տենց բուժական մասաժներ, եկել ենք հետաքրքրվենք, տեսնենք, այսօրվա համար չէ, շաբաթվա մեջ մի, որովհետև էլի ուրիշ ծրագրեր ունենք այս պահի դրությամբ, չէ՞ կյանք։ No, because I'm walking over there. Կոմ, բա պիտի մանկանք էլ հո չենք նստած մնա, բալ էս։ It says parking maximum 5 minutes. Why? Why? I mean, there's nobody here, right? That's why probably people who lives in here, maybe they, yeah, but 5 minutes, it's very little, right? Look, look, look. I mean, Yeah. really? Maximum 5 This is րոպե a է, weekday, huh? Yeah. A weekday. Այս հյուրանոցն է։ 4 աստղանի հյուրանոցը։ Ես ասում եի, այն կողմն է երևի հյուրանոցը, ես ասում եի, ինչ այն կողմ, լրիվ դիրեկցիա չունես, որ կողմ գնա, բայց չունեմ կյանք, որտեղ չունենամ։ Մենք գտնվում ենք Մուրսիայի մեկ էլ վերն այս Ալիկանտեի մեջտեղ։ Ալիկանտեն հեռու չի այստեղից, բայց ոնց որ հիմնական քաղաքը, մեծ քաղաքը Մուրսիան է։ Ինչ ունեն իրանք։ Տեղեկությունները վերցրեք, ասում է, վեբսայթում ատեն ժուրնալ չունեն, բայց մանրամասն ասեց։ Նենց ներսի, սիրուն է։ Նենց եմ սիրում, որ հյուրանոցի ներս սենց բաց ա լինում, միացնող ու ծառեր են լինում, չգիտեմ, այդ ինձ թվում է շատ-շատ սիրուն է, ընկերներ։ Ստեղ ուտելիքի հոտ ա գալիս, երևի նախաճաշում են մարդիկ, ովքեր որ հյուրանոցում են մնացել, այստեղ հյուրանոց կա, կարելի ա գալ հյուրանոցում մնալ ու ծանոթանալ տարածքին։ Երևի դպրոցական ինչ-որ բան է, հիմա երեխեք խաղասրահ, սեղանը միասին ա գցած դրա համար։ I think it's like, yeah, some, no, yeah, but some kind of children's maybe after game or before game or some kind of team, because you see, it's like, yeah, teenagers and the tables, they are all together. Ready? Oh, not bad. Go ahead, sit. Don't bend the knee. I know something just started. Now look, watch that. Take the paddle like this, sideways. Պինգ։ Ես, հա։ Ես ասում եմ պինգ-պոնգը չինական է, ասում եմ, հա, պինգ-պոնգ ա, մինչ էլ երեմ, հա, պինգ-պոնգ, Հոնգ-Կոնգ։ Ասում եմ, հա։ Keep it off the table. Look, you can do like this. Ա, Decathlon-ից են եղել։ Oops. Okay. And get it over the net. Okay? The object is to send it over the net. Look. Բազան ենք նայում, սենց ա գալու համար, ընկերներ։ It's a prehistoric plant. Time of the dinosaurs. Problem with small criminality as well. You know, people stealing, breaking into houses, stealing things. As soon as you put something down, people will steal it. So there's petty theft, high petty theft, because of course it's a wealthy area, right? Սա մեկ էլ վատ կողմը այն է, որ դե, էդի անհնար, էդի որտեղ էլ Եվրոպան երևի safe տեղ չկա, էլ այն որ տանդ դռան մոտ ինչ որ բան դնես ու չգողանան։ Օրինակ, բաները, աթոռը, եթե բասեին գնալու աթոռ, բան, ինչ որ դնես, գողանում են առավոտ, ասում ա, արթնանաս չի լինի, մեքենայիդ մեջ կարան break into լինեն, մեքենադ, եթե թանկանաս, The upside էդի ա վատ կողմը, մեկ էլ որ, ասենք, բանը, լարերը կրծում են։ The upside of the downside is the fact that most people come here on holidays. For example, after Brexit, the people could only stay 90 days here. Even if they owned a house, they can only stay 90 days and have to leave. But the thing is, when you're living here or it's a second house, they don't bring their things here, so the theft is not consequent. Yeah. Հա, այստեղ հիմնական մարդիկ որ գալիս են, օրինակ, որ ասում եմ անգլիացիներն են, սա իրանց երկրորդ տունն է, այն ժամանակ, երբ որ Brexit-ը չէր եղել, իրանք ունեին նույն իրավունքները, առողջապահությունից օգտվելու բաները, թաքսերը քիչ էին եւ այլն, այդ ամեն ինչը։ Կարան մնան այստեղ 90 օր, 90 օր հետո հետ են գնում, ինչ որ մարդ կա, օրինակ, այստեղ ապրելու համար գնում է Անգորա, մի օրով հետ է գալիս։ Հա, ես էլ եմ ուզում ստեղ նկարվեմ։ Հետ եմ խոսում, բայց այստեղ, այո, thank you։ Beautiful. Այնտեղ մարդիկ ֆրանսերեն էին խոսում, հնարավոր է, որ ֆրանսիացիներ են կամ օրինակ էլի բելգիացիներ։ Ասում է, բելգիացիներ շատ-շատ կան այստեղ, չեմ զարմանում, Բելգիայի հարուստ համայնքը սիրում է ներդրումներ անել տաք հատվածներում, Իսպանիան ա, Պորտուգալիան էլ ա լավ տարբերակ, էլի կարելի ա շատ լավ տուն գտնել, լավ թաղամասում եւ այլն եւ այլն։ Իսպանիան ավելի լավ ա, եթե այդպես զարգացվածության աստիճանով, Պորտուգալիայի ուտելիքը շատ համով ա, ընտիր ա, այնտեղ եթե ներդրում ես անում, տուն ես գնում, Իսպանիայում էլ հիմի կա, հիմա գինը չեմ հիշում ինչքան էր, եթե այդ գնի 200,000 էր, թե 500,000, չեմ հիշում, պետք ա նայեմ, ասեմ ձեզ, եթե This means Martin Pêcheur. It's a bird. Գումարի չափով ներդրում ես անում, այսինքն միանգամից տուն ես գնում այդ գումարի չափով, արդեն դու կարաս այդ, կարծեմ Golden Visa է կոչվում, կարաս արդեն ավելի երկար մնաս, այդտեղ 3 ամիսը պարտադիր չի, որ լքես երկիրը։ Նույնն հա, օրինակ հայերին ա վերաբերվում, եթե այդ գնով են առնում, ներդրում են անում տուն, իրանք ստանում են այդ Golden Visa-ն։ Ամենաէժան տարբերակը Պորտուգալիան ա առաջարկում, մի ժամանակ 100,000 դոլար էր, հիմա փոխված կլինի, երևի թե հա, չեմ իմանում։ Այս վերջին ինչ Հնդկաստանում եմ եղել, գներին չեմ հետևել, չեմ իմանում ինչ փոփոխություններ են եղել, մեծ փոփոխություններ են եղել, դրա համար չեմ կարող ասեմ։ Մի քիչ ժամանակ հարկավոր կլինի, որ նայեմ, ձեզ ասեմ, բայց Պորտուգալիան ամենամատչելին էր, չնայած տների գինը Պորտուգալիայում այս վերջին իրադարձություններից ելնելով, այս շատ ուկրաինացիներ են գնացել, ռուսներ են գնացել, այս ռուս ուկրաինական հարաբերությունների պատճառով ու տների գինը շատ-շատ է, կտրուկ բարձրացել է։ Իսպանիայում էլ կարելի ասել, բայց Պորտուգալիայում այդ գինը չէր։ Էլի շատ տաք է, ուտելիքը շատ համով է այնտեղ։ Միշտ եվրոպացիները նայում են նենց տեղ գնան, որ կյանքը էժան լինի, արևոտ երկիր լինի, ուտելիքը համեղ լինի ու էժան էլի։ Մի խոսքով, այս տեղը իսկապես ես կապրեի այստեղ, ճիշտն ասած։ Yes, Alison. Lovely Ali. I mean, you were very close to Ali, weren't you? Nice lady. Առաջին անգամ իսպանական, մեքսիկական։ Tonight, pizza. Wine, pizza, beer, sort Lovely, Leon. Knock Very yourself out. thoughtful, very thoughtful. Get out there Հուսամ and որ drink ճիշտ that. եմ անում։ Leon, How much where I is the have to BOOK? serve? Գրիչք. In a is it enough? Black? Is Black? it Right to the top. The black Okay. one? Yeah, honey. She doesn't answer me. Come on. I'm busy. I'm busy with a special liqueur in here. Ապաս։ Վալա։ Ընկերներ։ Տեսնենք, տեսնենք։ Այս մեր բարի գալուստն է։ Այստեղ մենք ունենք սենց նստելու տեղ։ Ասա երջանկություն չէ, երեխեք։ Բայց ոնց դնենք, I think it's better to put it here. What a nice guy. Lovely here, no? Yeah, it's very nice, very, very nice Like in your here. owls, those are nice too. Isn't it great? Այստեղ Carrefour, մի քիչ գնումներ կանենք, ընկերներ։ Զգուշ, պապ։ We still got that peacock. Oh yes, the wee. Ասում ոնց որ Անգլիայում լինենք բոլորը։ Այստեղ Zara ունեն, նորետ ասում, եթե Zara-ից shopping պետք է անես, այստեղ գները լավն են, ճիշտ է, Բելգիայից էժան կլինի, այստեղ եթե ինչ էլ որ գնելու լինեմ, Ալեքսի համար պետք է բասանոշկա նայեմ, մեր մոտից չվերցրի, հենց այդ It'll take you about 6 hours to eat it. It is, they bring out your steaks on the sword and proper axe. Լավ խանութ, ասում է, կինս որ գալիս է, ստեղից է շոփինգներ անում է, լավ բաներ կա։ Այս րոպեին բան չեմ ուզում առնել, որովհետև տեղ չունեմ տանելու, բայց չնայած հետո տեղ շատ բան չեմ էլ բերել, բայց դե ամեն դեպքում կարող է հիմա գնանք, 10 կիլո ունենք, 10 կիլո չնայած չունեմ, հետո մի երկու բան եմ դրել, բայց երեխա հետ որ գալիս ես, գիտեք, ոնց որ երեխու համար եմ միշտ շատ վերցնում, մտածում եմ, հա որ էս պետք լինի, մրսի, շոքի, չգիտեմ, էս անի, այն անի։ Չնայած մի 2 կիլոյի տեղ երևի թե կունենամ ես, բայց Ալեքսի սումկան երևի քիչ էր։ Ուղղակի փոքր է, այն բան, որ գնանք վերցրել։ Ինչ եղել, լավ ընկերներ, դու։ Հիմա հիմնականը եկել ենք ճիշտն ասած ուտելիքի համար, ուտելիք վերցնենք, ջուր, ամենակարևորը տան համար։ In Spain. Okay, but he doesn't know the player. A couple of little toys. But maybe they have Ronaldo. No, they don't have Ronaldo. Not It's in all here. Spanish. In It's all Spanish. Հա, իսպանացիներ Ռինալդո, Ռինալդո, Ռոնալդոն, ինքը Ռոնալդոյի սիրահարն է, ստեղ է Լեգոյի տեսքով, բայց այդքան էլ Ռոնալդոյին սենց նման չի, չգիտեմ։ They're cute, no? Yeah. Which one do you think is nice? I think that's kind of cute. Huh? I don't know, honey. Ah, they have here as well for the football teams. This way. It's all Spanish. Yeah, սա Իսպանիան է։ Իսպանիայի խաղերն են, չէ՞, գնում։ I will take a water. You decide, honey. For me, doesn't matter. I want water. This is what I need. Առաջ Ստեղից ինչքան էժան է ձեթը, բայց չեմ կարող հետո, այս բան չի, շիշ չի, extra virgin-ն է, ինչ ասի։ Բայց միևնույն է, ստեղ ավելի էժան է, քան ու որակն էլ է լավ, Իսպանիան էլ շատ լավ ձիթապտուղ ունի։ Բանը, չեմ կարող հետս տանեմ, ինքնաթիռը բարձրացնեմ։ Չնայած մեր luggage-ը ուղարկովի է, կարանք ուղարկեինք։ Վճարել է էլի կեսը, որ կարանք հետներս մենակ չտանենք։ Բայց դե, էս ինչ ֆանտա է, եզերաս։ Leon, what size is he wear? Here's size 12. Look at this. A little football costume would be nice for him. Size 12. What size does he wear, though? Well, 8 years old take, huh? Because the jacket that we took, it is for 8 years. 12, 10. 9.50 կվոլվո, 9.95, ես չեմ հասկանում։ Սան Միգել։ Մահա։ Yeah? Tell me the size here. Գարեջրերն եմ ես նայում։ What size can you? They are different. Yeah. This one is sardines, you see? This one is Watch it move. They're in olive oil. I like them better when they're in water. Olive oil Fritos is con okay. Aceite de oliva. Escabeche. Pichante. Okay. Ah, this is There was a bug on there. Մոծակ։ Մոծակ եկել էր, մոծակ սպանեց։ This is made the chili. Բաներն են ոնց որ Here, I'm gonna take one just to try it. Calvo. Okay. Picante. These new products. By the way, Այնի ընտիր տեսականի ընկերներ, մեկը մյուսից լավն է։ Թունաներն է, տարբեր let's not spend too much time because Հա, ասում արի շատ ժամանակ այստեղ ոնց որ ես ընկերը Ալեքսի հետ գնացել է բան, ինչ է տարել։ Let's take a yogurt, you know, էս ինչ է, Դանոնն է։ Yeah, honey։ Ինչ է ասում։ Bathing suits. Bathing suit. Yeah, I brought mine. You Լավն brought է։ yours, it's okay? Yeah. This is nice too. I like this. This is also Do you know what size you wear them? L probably. L. What is L? 36, 38? These are by size. Մեծացել եմ կյանք, չգիտեմ, չափերով։ Էս ինչ է, 30, 38 probably. 38 you wear? Probably. I think you wear 38. But I'm not sure I want a new right now, you know. Էս էլ ա սիրում երեխեք։ Ստեղ ծովի ափին ես, ուզում ես, Բելգիայում հենա առել էի սաղ, դրեցի, փոքրացել էին հագովս սաղ։ Նորերն էր պետք, բայց այս պայծրությամբ տենց նոր տեղ չունեմ էլի գնալու, բացի ստեղից։ How about something like this for the beach? I have, I brought it, honey. Ես եկեք ստեղից յոգուրտն էի նայում։ Մի րոպե։ Ստեղից էս ինչ ա, էս լայնով։ Էս ոնց վերցնեմ։ կանացի շորերի մեջ։ I thought you came here to buy a present for Alex, not for me. No, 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 really. I don't have a space to take it back, honey. It. It's very light. Yeah, but I Don't really worry about. Don't please, remove it. I took it. It's gone. Yeah, but I Wait, just one question. Oh my Oh, God. this is the same. Okay, It's so just I like that. You want a Interesting. sun hat? No, I don't want. I have at home We so won't be many. able to bring it back. Or we Չէ, could wear it. չեմ կարող։ Արի, let's see what we will buy for Alex, please. Հա, ստեղից փախանք, վերջ ժողովուրդ։ This is for children. Հա, այ քո համար առ։ Դու շոր չունես կյան, քո համար առ։ Ալեքսին եկեք նավիկներ առնենք։ Օ, ուր են ստեղ։ Ah, here, you see, they have the here, España, España. Probably they have the size. Էսի շորտերով է։ Այնտեղից որ վերցրեցինք, շորտերով չէր, բայց որակը ուրիշ է, այն մեկը վերցրեցինք, այն մեկի որակը ավելի լավն է, ոնց որ այն մի տեսակ։ Ուր է, ստեղ չունեն երեխեքի նալիկներ։ I wanted one like this, but I can't find it. Not in here, not this? Huh? Not this, it's not. This, this. Ո՞րն է։ They got like this. Ah, yeah, yeah. I don't see any of them. Oh, here. Հեսա, behind this. Medium, medium, here. What do you think? Nice, yeah, Yeah, very take that. nice. It's only very light stuff. It's linen, so. Yeah. Երեխեք, հոգնել եմ, բագաժիկ չեք պատկերացնի, ես այս անգամ էլ էլի չամադան մեջ ասում եմ Ջեսին, ես պատրաստ եմ ընդհանրապես ոնց որ մի շորով գնամ, Hold on. ոչ մի բան հետս Let's compare the price. չվերցնեմ։ These are cheaper than those. But I like that one was a better quality. Ես էլ էդ ասում որ նրա quality-ն ավելի լավն է ոնց որ Churros. Right. Churros. Churros. That's cute, no? Yeah, I don't know. Is it? Just ավելի լավ։ 9 to 10, 5 to 6, 9 to 10, 5 to 6, 9 to 10, 3 for 3 to 4. Guess what? No, for 8. Incredible, right? Yeah. 3 to 4, 9 to 10. That's No, 6 to 7. All the 6 to 7 are gone. 6, 7. Բասոնոշկաները 6.99 արժեն, 7 էլի։ Որ տղամարդու, չէ, տղամարդու չէ, էլի մանկական։ Ուրա, ստեղ մեծերի են սենց։ Ստեղ չի։ Օրերի համար հարկավոր է երևի թե բան անել, ժողովուրդ։ Սխալ տեղ ենք եկել, Carrefour ենք եկել, այնտեղ խանութ կար, եկա Carrefour-ում ենք մանկա, հես եմ լավ։ Մի րոպե, բոլոր ծծի։ Ահա։ We gotta find toys. I'm gonna go to the toys. 12 2, բայց չգիտեմ որ։ Տեսնեմ որ նա հավանում էս, թե էս։ Սրանք փակին հարմար ա վազելուց բան ստեղծ։ You like this one or this ones? This one. This? Yeah. Լողափը, որ կարա գնա ծով, պարոն Ալեքսանդրը այս երկու շաբաթվա մեջ, նաև կա բան այստեղ, ինչ է անունը, լողավազան ունի տունը, երեկ լողացել ա, լավ, սենց խաղեր վերցրինք, լողավազանում խաղալու համար, ինձ թվում է ամենալավ նվերը դա է։ Սրանցից ենք վերցրել, ձուկ կարա բռնի, այսի որ ցույց տվի, սրանց վերցրինք, սենց մանր-մանր խաղեր էլի, որ խաղա բանում, ինձ թվում է շատ ուրախ կլինի։ Ինչեր են, կրուասան, կակաո պլյուս, կակաո այդքան չի սիրում պարոն Ալեքսանդրը։ Ես քաղցր փորձում եմ քիչ ուտեմ, էս էլ ահա ինչ-որ հոդը Մոգելիտոս։ Փորձում եմ քաղցր, շատ եմ էս քանի օրը քաշ ավելացրել, բայց դե ընկերներ։ Որ ճամփորդում ենք, փորձել ենք, կհիշեք, էս բան ա վրեն, բեզե ա վրեն, ու իրանց էս քաղցրավենիքը, բանն ա, պեսոկով, բան, շերտավոր խմորն է։ Բայց հələ մի րոպե, այստեղ էս ինչ ունեն, այս նորությունների համար։ Սան, ա, բեզե է էլի մեջը։ Ինչքան շատ են սիրում բեզեով ուտեստներ, մեր իսպանացիները կարծես թե անկանոն։ Camino de Santiago։ Bizcocho։ Լիքը ծովամթերք, թարմ և ջրի գնով կարելի ասել, շատ մատչելի է այդտեղ ծովամթերքը։ Չնայած մենք էլ ծով ունենք, չէ՞, Բելգիայում, բայց մեր հատվածում ավելի բարձրագին է, քան այստեղ, էլի։ Դե այստեղ ավելի մատչելի է ընդհանրապես ամեն ինչ, քան որ Բելգիայում։ Եղեք, տորթ եմ ման գալիս, տորթի տեղը չեմ գտնում։ Ծննդյան տորթ եմ փնտրում։ Շատ սիստեմ այս խանութ։ Կարֆուրում ենք, սենց մեծ հերթ ա, կանչում են, երկու հատ կասա է աշխատում։ Սենց մեծ հերթում ենք սպասում։ Շատ մարդ կար ավելի էլի, այսքանից մնացինք։ Այս նորություն էր ընկերներ մեզ համար։ People wine chilled, you know? Chilled wine. Չէ, ահա, ես ասում եմ, կանայք այստեղ շատ գայթակղիչ են հագնվում, ասում եմ։ No, look behind, look behind. You see behind? Տեսա, տեսա։ All the girls Կրծքերի have a համարյա bathing թե suit, right? կրծքերի համարյա թե երևում էր, իսպանացիները բանը, այն օրը ես մի հատ աղջիկ տեսա, շատ բան էր հագնում։ Դե շոկ ա, մարդիկ շոկում են, ինչ ես ուզում, ամուսին։ Դե Բելգիայում այդպես հագնենք կմրսենք։ Հազիվ մի քիչ արև ա դուրս։ I can wait here when you go, you know, instead of going with this big thing. Ես ընկերը Ալեքսի հետ բանում ա, Burger King-ը, թե չեմ, McDonald's-ը ոնց։ It's hot, Որ right? չտենար տորթը իրա, It's still- մեկ էլ խաղալիքներ որ վերցրել ենք էլի, նվերները։ Գնում ենք, թե չենք, is it going up? Yes. Ոնց որ կանգնած լիներ տեղում, բայց տխկոց հասկացա, հա։ No, Yes. Yeah? Go. Ոնց որ եկանք։ That's your kids' play place. Էս ուր է։ You see it? Yeah. The children's playground. Բայց ուր է։ Surprised he's not there. Ուր է McDonald's-ը։ Said McDonald's was on the other side, halfway down. Let's see. Springfield ունեն։ Լավ էլ զեղչեր են ստեղ։ Միսակո։ Springfield-ի մանկական բաժինն է։ Դիմակներ, կոնֆետներ, կանանց երջանկության խանութն է, նորմալ։ Լիքը մանր բաներ կարելի է գտնել, մանիկյուր, քաղցր, մաղցր, մեր ինչին է նման, Կրուտվադին։ Ուր ա, Ջեսին հենց որ։ Հենա, Ալեք, թագել է։ Հենա, Ջեսին տեսան, Ջեսն էլ այնտեղ է։ Need Այս this իր to birthday present ա ընտրել իր համար։ Wait. That Այս դադիդ հետ պիտի ասում ա, ես կարամ very rare. Very That rare? Armor is very rare. But you know what is even rare? Enchanted golden carrot. Even a pillager. Ահա։ Even Պետք է այս, fighting բայց տես, diamond. տես բազմապատկումները պիտի անես, Yeah, չէ՞։ but it's Դրա համար պիտի մաթեմատիկան լավ սովորես ուրեմն, This ավելի is լավ։ enchanted. Հա, ահա։ Այս Minecraft-ի ձեռը մենք կրակն ենք ընկել, ժողովուրդ։ Համով ա։ Little continental man, he's putting on oil. Now he's putting in his vinegar. Vinaigrette. Ensalada. And he's eating his salad first before he eats his Burger King. In it goes. Vinegar after oil. Say muy buen. Perfecto. I'm going to try it. Պիցցայի չափերը, երեխեք, էս վիետնամական պիցցերիա ա ոնց որ, հսկայական ա, անչոս ձկներով։ Մի օր կարող ա գալ ստեղ պիցցա ուտելով թեշիկ։ Դες ստեղ, 92 թվական է, Նամ Նամ կոչվում ա։ Did you see the size of that? Yeah. You know, it's our favorite, right? What's our favorite pizza? We are like, tomorrow's a big day. Everywhere now is big into this Thai food. I like it when I was a Thai food. Oh, this looks nice, isn't it? Mm-hmm. Doesn't it look good? Yeah, take one of them with you and we'll come back here another day and have one. What's very good is who Brasiliana. Trying to remember what I ate in Thailand. Brasiliana. Ստեղ ամերիկյան Hollywood, American restaurant. Yeah. Yeah. Popcorn, popcorn. Այս movie place-ը ոնց որ կինոներն են, որ ժամին ինչ կինո կարելի է, թոյը կարելի է Yeah, նայել։ stand in front of the popcorn. I know it's a lot of corn. They have sort of circle too. Oh, Northern Europe. Yeah. Europe. What do you see? Մայկա է կոչվում, footwear, մայկա։ Բան, լավ կլիներ մայկաների խանութ լիներ, չէ՞։ Այստեղ ընկեր ունի, անունը Պեդրո է։ Պեդրոյի համար կեր է փնտրում Ալեքսը։ Եկանք ստեղ, մենք եկանք, այս Island-ը կոչվում, իռլանդական խանութը։ Իռլանդական խանութը, և եկել ենք այստեղ Պեդրոյի համար կեր վերցնենք հատուկ Ալեքսի կողմից։ And all of a sudden it gets fire going through against the, you know, we're gonna crack. And so he does it. And all of a sudden, like I said, this fire, the Chinese believe that energy flows through the body like blood. And it starts flowing, and you feel like, you know, that relief, right? It's like, you know, something was twisting in there. Վերջիններ, այս խանութի տերը իռլանդացի է, քանի որ այստեղ էլ շատ անգլիացիներ, հա, եթե չեմ սխալվում, իռլանդացի է, ու քանի որ այստեղ շատ բնակչության մեծ մասը իռլանդացիներ և անգլիացիներ են, բնականաբար ինչ են այստեղ վաճառում, անգլիական, իռլանդական ուտելիքներ։ Տեսնենք, ստեղ ինչ կա, որ մեզ էլ lemon tea։ Բան, լոբի, իրանք նախաճաշին լոբի են, չէ՞, ուտում անգլիացիները ամեն առավոտվա նախաճաշի մեջ սպիտակ լոբին, ոնց որ բանա։ Այս նորություններ են համար, ընկերներ, կոչումներ։ Բայց գները նայեք ինչքան է էժան, որ մտածում ես, որ սաղ ներմուծված ապրանք ա, չէ՞, անգլիական։ Bread։ Սառեցված հացն ա երևի այնտեղից բերած, որպեսզի չփչանա։ Ստեղ քաղցր թխուկներ։ Salted caramel։ Անգլիական երշիկ, Bunions, do not freeze, չսառեցնել, 6 եվրո արժի։ 3,50 պանիրները, անգլիական պանիրներ են, ընկերներ, ստեղ կարագներն են իրանց, էս մեր լուպակն է աշխարհահռչակ, 7,50 մեծ չափը, 200 գրամը 4,75։ Չոր շոկոլադը, ընկերներ, յոգուրտը, Sicilian lemon, Սիցիլիայի լեմոններով յոգուրտներ են, սրանք, չգիտեմ, անգլիական ա, թե կարող ա բաներ լինեն, որ տեղական լինեն, շամպայն, ռամբը, ես չգիտեմ ինչ ա, ընկերներ։ Լինդի շոկոլադը մեզ հայտնի է, ոնց որ Անգլիայի հետ այդքան կապ չունի, բայց դե էս ինչը ուր են ժողովուրդը, ես հետ եմ գա իրանցից, երեխեք։ Այն է, վերցրել է իր շանկերը։ Շունիկների համար ինչ-որ բան է։ Պեչենիներ, 2,35։ Այս սրանք ծածրիկներն են, Dr. Pepper's։ Oh, Jameson! I want the Irishman to be seen holding it. I want the Irishman to be seen holding it. I will take a picture, both of you, like. Maddox. Yeah. Little American, you see, he's not get nothing from nothing from a Yank. Going to love it. Not his fault. Somewhere at home, or? Nope. Dogs love this. I always watch the And drunken Irishmen like this, dogs like that, and drunks like this. And because I watch a lot of dog videos. I watch a lot of dog videos. Այստեղ բոլոր մթերքներն են, բաժիններն են, որ ունեն պաստա, canned food, party fare, ice cream, ready meals, burgers and sausages, vegetables, morning foods, pizza bread, herbs and spices։ Ոստս դուրս եկավ էս խանութը շատ, ընկերներ։ Էս ինչ է։ Coconut mallows։ Բայց այս կծածի համար։ Կենի, արի, մեր հերթն ա, արի։ I think when Pedro have one, he going to get up like a human and dance like this. Oh my God, he will dance like that, Pedro. He will be that happy. I see videos that like that. Ենք անում, Պեդրոյին իր ուտելիքն ենք հյուրասիրում։ Oh, you're going to put it up because it's you that's giving the present. Say hello to him now. Դե բացի, որ մի հատիկը տաս։ No. Ուրա, ուրա Պեդրոն, հենա What are you going to Պեդրոն, say? հենա։ Pedro, this is for you. Come here, you. We have a speech. There's a speech going to be made for you. Come out here. There's a speech going to be made. From Alex. Come out here to see this. I What are you going to say to him? Alex has something to say to you. Were you lying sleeping there? He's happy. He's happy. That's his No, he's happy. Right, Alex, what are you going to say? Come on, Alex. Look, Alex has got something for you. Look. What is Alex has tortured us. Oh my. Come on, Alex. Say to Pedro. Give him the small ones first, Alex. Here. For the doggy. Yeah, of course. No, not for you. For Pedro. Come on, reach them into him. Come on, say hello, Pedro. He has been on our case all day. Food for Pedro. Pedro? Right, go on. Mr. Pedro. Can you open it now? Scaring me. He's not scaring you. He's saying, have you my present there yet, Alex? He a little bit Put it through that hole. He's not scary. He's saying thank you. Yeah, I just want my present. Isn't that nice of the wee guy? I'm going to throw it. No, go in his mouth. Open his mouth. No, put it through here. Put it through here. But watch it. He's saying thank you. That's thank you in doggy talk. I'm going to throw. Hello. What's that? I will show you then how he got it. You go, you go. He took it and he went. He said, "Thank you very much, Alexander." Yes, he said thank you in Spanish. He was very happy. He took it, you see. No, you give them to Dave. Let Mummy see you handing them to Dave. No, ready? Here, let's shake Dave's hand. Shake the Uncle Dave's hand, and say, Thank "These you are very for much Pedro. for the These are dog's for who?" dinner. Pedro. No. Pedro. No. When are you going? Pedro. Yes. When are you going to the park with Pedro? Don't know. Մենք արդեն հետ եկանք խանութից, շատ բան չենք վերցրել, որովհետև էլի ենք գնալու, մեկ էլ հիմնական ուտելիքը տունը չենք ուտում, դուրսում ենք ուտում, սենց ուղղակի տանը մի քանի բան լինելու համար, որ երեխան գնում է բասեյն հիմնականում, որ հետո եթե ինչ-որ մի բան լինի, ձեռ տակ լինի։ Սենց հաց վերցրինք, այստեղ սուրճ, այստեղ Monster ես վերցրել, այստեղ natural yogurt լիմոնի համով, նույնն է։ Այստեղ այս ձկներից կփորձենք, ձուկ չի, բանն է, այն որ բացում եմ, անունը մոռացա, այ։ Monster ակա։ Monster-ից 4 հատ ա վերցրել, բայց սենց պիտի դնես։ Ու էլի բաներ կան, դրանք հետո։ Սրանց երկու հատ ենք վերցրել, կփորձեմ։ Մուլերը, մուլը հայերեն ոնց էինք ասում։ Մուլն ա, բայց սոուսի մեջ արդեն կտեսնենք ոնց ա, ընկերներս Ալեքսի թագն ա։ Հիմա ես սրանք արագ տեղավորեմ, նաև ինձ ու Ջեսի համար մի քիչ շորեր, արդեն տեսաք այնտեղ Ջեսը շորեր ընտրում, ցույց կտամ որից է, բայց հիմա, քանի որ հիմա մեր մոտ սիեստայի ժամ է, ես էս սրանք կտեղավորեմ, մի բաժակ սուրճ սառը կսարքեմ, սառն եմ խմելու այսօր Nescafe-ն, որովհետև ջուրը չենք բերել, ջուրը մնացել է ավտոյի մեջ, հարկավոր է ջուրը հանել ավտոյից, որ սառը սուրճ ունենանք, գլխացավ ունեմ, գլխի դեղ կխմեմ, լավ ասեցի, չէ, գլխի դեղ, ու հետո կհանդիպենք ավելի ուշ, տեսնենք ուր ենք գնալու իրիկունը։